سیریلی خویش باری آرف ایسار شابتن بری یه رسوم مکنه شاپاتوان آراچین اوری آرگور یه ویه سوزم هم نرگاتسنل زیز نویم بیرام سوام کانخات اسم دزیر نشانی համար իհարկե մենք հիմա գտնվում ենք խավարման միջանցքում, որտեղ հոկտեմբերի 27-ին տեղի ունեցավ արևի խավարումը, դա ձեր ֆինանսների տոնն էր, եւ իհարկե նոյեմբերի 8-ին տեղի կունենա լուսնի խավարումը, որը կլինի նույն ձեր ֆինանսների տանը ցուլի նշանում, եւ իհարկե այդ ընթացքում մենք բոլորս կգտնվենք խավարման միջանցքում, այստեղ լինում ենք զգոն, չեն գնում ռիսկի, հատկապես ֆինանսական, և հնարավորինս փորձում ենք ոչինչ չսկսել, ոչինչ չանել, այսինքն նոր սկիզբը նկատի ունեմ, որովհետև նոր բիզնես այդ առումով ոչինչ չանել, և թող այդպես ինքնաուսի աշխատանքները շարժվեն առաջ, և միայն երբ տեղի կունենա լուսնի խավարումը, դուք ազատվեք այն բոլոր խնդիրներից, կփորձեք ազատվել գոնե այն մարդկանցից, ովքեր ձեզ խանգարում են, այն բոլոր ավելորդ իրերից, այն բոլոր խնդիրներից, նաև որ կան ընտանիքում կամ արտերկիր կամ հայրենիք այս թեման կա ձեզ մոտ, և իհարկե գաղափարակիցների թեման ևս շոշափվում է ձեզ մոտ, ինչև է փորձում ենք հարթել լուսնի խավարման ժամանակ մինչև 24 նոյեմբերի, երբ տեղի կունենա նորալուսինը, այդ ընթացքում ավելորդություններից ազատվում ենք այսպես։ Իսկ հիմա ես թերևս սկսեմ հենց լուսնի խավարումից, նշեմ, որ այնտեղի կունենա 15-2 րոպե 3 վայրկյան, արևի լուսնը 17 աստիճանում կհակադրվեն, և ինչպես ասացի, դա ձեր ֆինանսների տունն է, և շատ հետաքրքիր է, որ լուսինը այստեղ ցուլի նշանում, երբ կկատարվի լուսնի խավարումը կմիանա 17 աստիճանում ուրանի հետ, այսինքն 2-ը 17 աստիճան, Մերկուրին և արևն էլ կարճի նշան նորից 17 աստիճան, այսպեսի հետաքրքիր զուգադիպություն է ստացվել այս անգամ, և գիտեք ինչ, լուսինը ցուլի նշանում էկզալտացիայում է, շատ լավ է զգում ուրանը, ոչ, ստացվում է այսպես, որ դուք ինչ-որ գումարներ եք ծախսել, ինչ-որ առումով ուրախ եք, որ նման ինչ-որ իրադարձություն է եղել, միգուցե որ դու գումար եք ծախսել, բայց տխուր եք, որ գումարները վերջացել են, այսպես այսինքն հետաքրքիր բան կարող է լինել շատերի մոտ, որովհետև անընդհատ գումարային ինչ-որ հարցեր են լինում, գումարներ են գալիս, ծախսվում են, և այսպես կշարքները, և իհարկե ասցենդենտով կշարքները ձեզ վերաբերում նաև, այս իրավիճակն է, այնուհետև ամսի 10-ին արևի և Սատուրնի միջև մենք ունենք հետևյալ իրավիճակ, հարաբերությունները, որ ոչ լավ, հնարավոր է, որ ֆինանսների հետ այստեղ գաղափարակիցներ և ֆինանսներ, ինչ-որ միգուցե հարաբերություններում միգուցե առաջանան խնդիրներ, դա էլ բերի ֆինանսական խնդիրներ, այսպիսի իրավիճակ կարող է լինել, այնպես որ փորձում եք զգուշ լինել, և ես ասեմ նաև վնասվածքներից, որովհետև բոլոր դեպքերում ձեր արևը, Մերկուրին, Վեներան այդպես գտնվում են 8-րդ տանը, դա հեշտ չի, մոլորակները, հատկապես կետուն, որ հավաքվել են ձեր 8-րդ տանը, դա որոշակի խնդիրներ է բերում, բացի ֆինանսներից, այստեղ նաև առողջական խնդիրներն են, հետևեք ձեր առողջությանը։ 16-ին Վեներան կմտնի աղեղնավորի նշան, այստեղ տեսնում եք ֆինանսական հարցեր են, և մտնում են արտերկրի ուրեմն թեմայի մեջ, այստեղ միգուցե ձեզ արտերկրից ֆինանսներ ուղարկեն, միգուցե ուղակի այդպես օնլայն շփումներ կամ պարզապես դուք գնաք արտերկիր կամ ձեզ հյուր գան արտերկրից, որտեղ ձեզ մոտ բոլոր դեպքերում արտերկրի թեման ակտիվ է, և 17-ին հաջորդ իսկ օրը Մերկուրին կմտնի աղեղնավորի նշան, նորից այդտեղ փաստորեն արտերկրի թեման է, մոլորակները այդպես վերադասավորվում են ձեր արտերկրի տանը, թեման ամբողջովին կվերաբերի
Ուրեմն արտերկրին եւ այստեղ իհարկե եւ վարձագույն կրթությունն է եւ իհարկե դասավանդումը եւ այլ մշակույթի կրոն, այլ մշակույթի հետ մշակույթի կրող անձանց հետ հանդիպում, սա երես կարող է լինել իսկ 22-ին արդեն արևը կտեղավորվի, արևը կմտնի եւ կփորձի այդտեղ ինչ որ հարաբերություններ ստեղծել, լուսավորել եւ ջերմացնել արտերկիր կամ հայրենիք, եթե դուք արտերկրում եք կամ լրիվ ուրիշ երկիր։ Այսպես, իսկ 24-ին արդեն տեղի կունենա նոր ալուսինը, արևի լուսինը երկու աշճանում կմիանան, գիշերը 2:57 րոպե 7 վայրկյան, եւ իհարկե հենց աղեղնավորի նշանում տեղի կունենա նոր ալուսինը, դա ուրեմն նորից ասեմ, որ արտերկրի թեման է եւ միգուցե այստեղ ինչ որ մի նոր սկիզբ դրվի, միգուցե ոմանց մոտ բիզնեսի թեման է, հայրենիքի արտերկրի հետ կապված, ոմանց մոտ այդտեղ գնան սովորեն, որտեղ մեր գույն այդ մասին փաստում է, ոմանք ինչ որ աշխատանք, ոմանք ֆինանսների հարց կարգավորեն, այսպիսի իրադարձություններ կարող է լինել եւ այդ սկիզբը բոլոր դեպքերում կազդարարվի։ Ահա այսպես, եւ մի քանի րոպե անց արդեն Յուպիտերը կդառնա ուղղընթաց, որ գտնվում է ձեր 12-րդ տանը, իր կարելի ասել նաև իր տանը իր նշանում, եւ այստեղ տեսնում եք եւս արտերկրի թեման է, կարծես թե ինչ որ հարցեր կան, բոլոր դեպքերում կիսատեր մնացել, որտեվ Յուպիտերը ձեր 12-րդ տանն էր եւ այնտեղ հարցեր կարևոր բերեց ձեր կյանք, եւ հիմա նորից ինքը վերադարձավ, որպեսզի այդ ամենը ավարտի եւ արդեն դեկտեմբերի 20-ից հետո ինքը կմտնի սիրելի խոյի ձեր նշան, եւ իհարկե ձեզ կբերի, կբարձրացնի ձեր հեղինակությունը, ձեզ կբերի հաջողությունը, հատկապես եթե ձեր անձնական կարտայում արդեն իսկ դուք ունեք լավ ասպեկտացիաներ կամ Յուպիտերը ունի լավ ասպեկտացիաներ ձեր մյուս մոլորակների հետ։ Սա էր թերևս ուրեմն կարևոր իրադարձությունները, եւ կարող եմ միայն ավելացնել հետեւյալը, որ Մարսը գտնում է ձեր 3-րդ տանը, դուք փորձում եք զգուշ լինել նաև խավարման միջանցքում, թեկուզ ինչ որ լուսնի խավարման ժամանակ երթևեկություն ավտովթարից կամ ընդհանրապես վթարից եւ երթևեկության կանոնները փորձում ենք չխախտել, որովհետեւ կարող են խնդիրներ լինել, եւ փորձեք կարգավորել ձեր հարազատները, ձեր հարաբերությունները, շատ կարևոր են ձեր ընկերների, հարևանների հետ ինչ ոչ այդ հարաբերությունները կարգավորել։ Թերևս այսքանը սիրելի խոյեր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք։